what you really do when you have to fight the agony that's coming back with you. Մեկ ամսից էլ քիչ է մնացել Սրբուկի համաեվրոպական մրցույթի մեծ ելույթին, եւ Հայաստանի Եվրատեսելի ստեղծագործական ողջ խումբը մեր պատվիրակի հետ միասին աշխատում է գրեթե առանց հանգստի։ Նախապատրաստական աշխատանքներին զուգահեռ շարունակվում են նաեւ պրոմո արշավները։ Անցյալ շաբաթվա կանգառը Մադրիդում էր, որտեղ նա ելույթ ունեցավ նախաեվրատեսելյան համերգի ժամանակ, որին ներկա էին նաեւ մասնակիցներ եւ երկրպագուներ մրցույթի մասնակից տարբեր երկրներից։ Սակայն մինչ Մադրիդյան համերգը Սրբուկը հաճելի եւ ջերմ հանդիպում ունեցավ Իսպանիայի հայ համայնքի հետ Բարսելոնայում։ Մեր պրոմո շրջագայության ընթացքում ես եւ իմ խումբը այցելեցինք Իսպանիա։ Առաջին քաղաքը Բարսելոնա քաղաքն էր, հանդիպեցինք մեր շատ սիրելի հայրենակիցներին, ջերմ ընդունելություն իրենց կողմից, շատ ջերմ շփում, այսպես ասեմ, ժամերով մենք շփվել ենք, ոնց էր հարազատներով, այդպես։ Ամենահաճելին պահերից մեկը այն էր, որ բացի մեր հայրենակիցներից նաև մեզ եկել էին հանդիպելու տարբեր ազգության ներկայացուցիչներ, ովքեր հավանել են մեր երգը, եւ իրենց գովնակությունը, իրենց ջերմ խոսքերն էին ասում երգի հետ կապված, և իհարկե հարցեր էին հղում մեզ տարբեր և շոուի հետ կապված, և երկի ընտրության հետ կապված։ Ամենահետաքրքիր, որ այնքան տեղեկացված են, որ անգամ զարմանում ենք, այնպիսի բաներ էին ասում, ասենք, որտեղից գիտեք այդքան ինֆորմացիա։ Փաստորեն իրենց շատ հետաքրքրել էր երգը, և ինչու ոչ նաև ես։ What you really do when you have to fight the agony that's coming back with you? Who are you? Who you on to? Depend, hope on. Can you function on your own? Հայ համայնքի հանդիպման ընթացքում նաև ես կատարեցի Սարերի հովը մեռնեմ երգը, և ես հուզվեցի, որովհետև բոլորը գիտեին երգը և ինձ հետ ձայնակցում էին, շատ խորհուրդ կար այդ ամեն ինչի մեջ։ Մի պահ մեզ բոլորիս թվում էր, թե մենք Հայաստանում ենք, անգամ այդպես խոսակցություններ եղան։ Այդ երգը բոլորիս կապեց մի պահ, մեզ տեղափոխեց հայրենիք։ Սրբուկին եւ Եվրատեսելի թիմին գմախնենք ամենայն հաջողություն, դրական լիցքեր, եւ այդ սպասվածը կամ ակնկալված արդյունքը անպայման ձեռք բերեք, եւ Եվրատեսելի նոր պատմությունը կգրե ՀԼ Հայաստանի Եվրատեսելի պատմության այս գարչ հատվածի մեջ, եւ նաեւ Սրբուկի հաջողություններում մեջ։ Այնպես որ նորից եւ նորից հաջողություններ, եւ մենք միշտ ձեզ հետ ենք։ Ես Կոլումբիանից եմ, բայց արդեն մի քանի տարի է, ինչ ապրում եմ Իսպանիայում։ Մինչև Եվրոպա գալս պատահաբար իմացա Եվրատեսելի մասին, տեսնելով մի քանի հոլովակներ YouTube-ում։ Հետո արդեն ես տեսա եւ Arrivasi Apricot Town-ը, եւ դա կարելի ասել եղավ իմ առաջին շփումը հայ երաժշտության եւ մշակույթի հետ։ Ես տեղեկացա հայկական դուդուկի եւ ծիրանի մասին, եւ այդ ամենն ինձ շատ հետաքրքրեց։ Մենք շատ քիչ գիտենք հայերի մասին, միայն գիտեմ, որ մենք մի քաղաք ունենք Հայաստան անունով, եւ որ մեր դրոշները շատ նման են, ուղակի գույներն են հակառակ դասավորված։ Ես սկսեցի ավելի շատ լսել հայկական երաժշտություն եւ փորձեցի սովորել կարդալ հայերեն, խոսել հայերեն, եւ շարունակում եմ մինչեւ այսօր։ Ահա թե ինչպես ես դարձա Հայաստանի երկրպագու։ Անցած տարի ես Լիսաբոնում եմ եւ հնարավորություն ունեցա հանդիպել Սևակ Խանախյանի հետ։ Այս տարի ես եւս շատ ցանկանում էի հանդիպել Սրբուկին, քանի որ ես իսկապես շատ եմ սիրել նրա երգը, նրա ոճը եւ նրան որպես արտիստի։ Եվ երբ պատահաբար Facebook-ից ու Բարսելոնայի հայկական մշակույթի կազմակերպության կայքից տեղեկացա, որ Սրբուկը գալիս է Բարսելոնա, ես շատ ուրախացա։
Ինչ շատ է դուր եկել, որ տեսահոլովակում սրբուկը ուժեղ կնոջ կերպար է ներկայացնում։ Իսկ իրականում նա շատ բարի է, նուրբ և շատ լավ է, որ նման մեկն է ներկայացնում քո երկիրը։ Եվ կարելի ասել, որ Հայաստանն այս տարի բավականին հաջողակ է, որ նման արտիստ է ներկայացնում երկիրը։ Հաջողություն սրբուկ, մենք քեզ հետ ենք։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Սփյուռքի նախարարությանը հայ համայնքի հանդիպումը կազմակերպելու համար, եւ նաեւ շնորհակալություն եմ ուզում հայտնել Բարսելոնայի հայ համայնքի ներկայացուցիչներին՝ Տաթև Սուլյանին, Սևարդա Սահակյանին եւ Վարդան Պետրոսյանին։ Մեր հաջորդ կանգառը Մադրիդն էր, մասնակցելու ենք pre-party ES միջոցառմանը, որ ամեն տարի կազմակերպվում է այնտեղ, և մեզ հրավիրել էին, մենք մեծ հաճույքով մասնակցեցինք։ Ինչպես Ամստերդամում, այնպես Մադրիդում մենք համերգից առաջ հանդիպեցինք մամուլի ներկայացուցիչների հետ, պատասխանում ենք իրենց բոլոր հետաքրքիր հարցերին։ Մենք ունեցանք կապույտ գորգ, ասեմ, որ մեզ շատ լավ դիմավորեցին, անգամ ես հիշում եմ, որ մենք այնքան երկար ենք մնացել այդ կապույտ գորգի վրա, մեզ արդեն այնտեղից կազմակերպիչները խնդրում էին, որ մենք լինենք տարածքը, որովհետև մարդիկ և մամուլի ներկայացուցիչները, երկրպագուները, մի կողմ երկրպագուներն են, մյուս կողմում մամուլի ներկայացուցիչներն են, ուղղակի մեզ բաց չէին թողնում, բոլորը ինձ հետ հավասար երգում էին իմ երգը, ու չգիտեմ, շատ ուրախացել էի և չէի հավատում, որ դա ինձ հետ է, մի պահ ինձ թվում էր դա երազ է, որովհետև այդ սերը, որը որ ես գացի այդտեղ, ինձ շատ պետք էր։ Փորձը հիանալի անցավ, տպավորված էինք և նույն այդ տպավորությունով բեմեի բարձրացել։ Անկախ ամեն ինչից տեխնիկական խնդիրների, որը առաջացավ բեմի վրա, հանդիսատեսը ինձ շատ մեծ աջակցություն ցուցաբերեց և իմ կողքիներ, որի համար շատ շնորհակալ եմ իրենց բոլորին։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ բոլոր երկրպագուներին, որ այս ամբողջ ընթացքում կողքին են։ Ձեր ջերմությունը, ձեր մեկնաբանությունները, որը որ դուք թողնում եք, ես հետևում եմ և ինձ շատ ոգևորում է, սիրում եմ ձեզ բոլորիդ։ Եվրատեսիլ 2019-ի մեր գործընկեր Էվոկաբանկը մեծ անակնկալ է պատրաստել մրցույթի հայ երկրպագուների համար։ Էվոկաբանկը շաբաթներ առաջ հայտարարեց մեկնիր Եվրատեսիլ Էվոկաբանկի հետ մեծ ակցիան, որը հնարավորություն է տալիս 3 հաջողակների անվճար մեկնելու Թել Ավիվ և ներկա գտնվելու մրցույթին։ Ակցիային մասնակցելու համար անհրաժեշտ էր պարզապես ապրիլի 1-ից 27-ը ներառյալ Evoca Touch հավելվածի միջոցով պատվիրել հատուկ ոճային Vision Card։ Եվ ահա այսօր վարկյան նրանց, առաջին ալիքի ուղիղ եթերում տեղի կունենա վիճակահանությունը։ Եվրատեսիլ 2019-ի մեր ներկայացուցիչ սրբուկը պատահականության սկզբունքով կհանի 3 հաջողակների անունները, որոնցից յուրաքանչյուրը կարող է իր հետ Թել Ավիվ տանել ևս 1 հոգու։